Արցախուղի ընկերության աշխատակիցներն են։ Ասկերանի շրջանի Պատարա Հովսեփավան շուրջ 13 կիլոմետրանոց ճանապարհահատվածն են բարեկարգում։ Չնայած խճապատ այս ճանապարհն այնքան էլ անմխիթար վիճակում չէ, այդուհանդերձ անհրաժեշտ է թերությունները վերացնել ժամանակին։ Ասել է թե, փոսալցման աշխատանքները վաղվան թողնելով ստիպված կլինեն ավելի մեծ աշխատուժ ներգրավել բարեկարգման աշխատանքներին։ Շատ ծավալային աշխատանքներ է, որովհետև հիմնականում գյուղերի ճանապարհները շատ են, շատ գյուղեր ունենք եւ մեր հիմնական նպատակը այն է, որպեսզի բոլոր գյուղերի, դեպի բոլոր գյուղեր տանող ճանապարհը գտնվի սարքի վիճակում, որպեսզի բնակիչները նորմալ ձևով հասնեն իրենց բնակավայրերը։ Պատարա Հովսեփավան ճանապարհահատվածից բացի ընկերությունը բարեկարգման աշխատանքներ է իրականացնում նաև Ստեփանակերտի որոշ փողոցներում, Ասկերանի, Քաշաթաղի և Շահումյանի շրջաններում։ Ներհանրապետական ճանապարհների սպասարկումը ստանձնած ընկերությունը նախապատրաստվում է ձմռանը։ Այժմ Արցախուղին պատրաստում է ձմռանը, կատարում է հիմնարկում աղի նախապատրաստում, ավազի նախապատրաստում, տեխնիկը բոլորը սպասարկված է, ամբողջ տեխնիկան գտնվում է սարքի վիճակում։ Ճանապարհների անցանելիությունն ապահովելու համար Արցախուղին ստիպված է նմանատիպ աշխատանքներ իրականացնել պարբերաբար։ Աշղեկ Կարեն Մկրտչյանի հավաստմամբ նախորդ տարիների համեմատ 2013 թվականին ընկերությունն աշխատել է ավելի արդյունավետ և մեծ ծավալով, ինչն էլ պայմանավորված է նոր տեխնիկայի ձեռքբերմամբ։ Գեննադի Երեմյան, Բենիկ Ղարախանյան, Օր։